Ախպեր, էս մեր պապերի սարքած շենքը վերջը 90 աստիճանի բերիր, թե չէ։ Չէ, պարոն ջան։ Խի։ Ախպեր, նայ, օրինակ, այս սենյակում ունենք երկու հատ պատուհան։ Այս պատուհանների ակոսները 90 աստիճան ստանալու դեպքում մեծ ու փոքր ա լինում։ Էդի ավելի արտահայտիչ ա երևում, քան, ասենք, 90 աստիճան։ Այս թազա շարած պատը, այս հին պատի հետ 90 աստիճան ա, ախպեր։ Ստեղ կահույք ենք տեղադրելու, պետք է իդեալական այդ ամեն ինչը լինի։ Իսկ այս հատվածը ոչ մի բան չենք տեղադրելու։ Ստեղ մի 90 չի, ախպեր, 84 ա։ Բայց էսի ոչ մեկ աչքով չի կարա տենա, որ 84 ա, բայց որ էս էլ ստանայի 90 էս պատի հետ, էս ակոսները 1 սանտիմետր լերուն էր լինելու, էդի ավելի արտահայտիչ էր երևալու։ Հիմա գիտեմ, մարդիկ կասեն ստեղից սկսեիր գնալը, բայց երբ որ ստեղից գնայի ու էսի թեքեի, էս հատվածը մոտ 10 սանտիմետր փոքրանալու է։ Բա ստեղ ինչ է սենց թափրդե։ Ախպեր, էդի հեչ, էդի մայակ եմ դրել, չերեն է, հանել եմ հմի վար, այստեղ։ Մի նայ, էս ակոսի պահը։ Նայ, տես, էս ակոսը, ախպեր, 25 ա, նույնն էլ ստեղ ա 25, ախպեր։ Էսի ավելի կարևոր ա, ասենք, բացատրես մարդկանց հասկանա, քան թե, ասենք, էս հատվածը լինի 90 աստիճան, բայց ակոսները լինի մեծ ու փոքր։ Իսկ մեր վիդեոները ով առաջի անգամ ա տեսնում, ասեմ, որ երկու կաթից մայակ ա մեկնուց, մայակներն էլ պարտադիր հանելու ենք։ Պլաստմասի մայակների մասին շատ լավ գիտեք։